Բռնազավթված եւ հայաթափված Արցախի հանրապետության ղեկավարներն այսօր Եռաբլուր այցելեցին։ Արցախի հանրապետության հրճակման 33-րդ տարեդարձին արցախցիները ծաղիկներ խոնարեցին հերոսների շիրիմներին։ Հոգևորականները աղոթք կարդացին։ Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը հայտնեց բոլոր արցախցիների ցանկությունը, նրանք ուզում են վերադառնալ իրենց հայրենիք, ինչը Փաշինյանը անիրատեսական է համարում։ Մեր իրավունքն է հետ վերադարձը եւ նա չի կարող խոչընդոտել եւ հակասել Հայաստանի պետական շահերին։ Փաշինյանը վերջին ասուլիսին Արցախի ղեկավարությանը մեղադրեց Արցախի հանրապետության լուծարման փաստաթուղթը ստորագրելու մեջ։ Մանիպուլացում է այդ հարցը կապված Արցախի լուծարման հետ։ Առաջինը դա սուտ թեզ է եւ այդ փաստաթուղթը, որը մենք ստիպված ենք եղել ստորագրել, դա հնարավորություն է տվել ապահովել անվտանգ տեղափոխումը քաղաք բնակչության, Հայաստանի Հանրապետություն, ուզում եմ տեղեկացնել, որ նաև զինված ուժերն են տեղափոխվել նախարարից մինչև զինվոր։ Սամվել Շահրամանյանը հայտնեց, որ մինչ օրս Նիկոլ Փաշինյանի հետ չի հանդիպել, Արցախի վերաբերյալ իրենց միջև որևէ խոսակցություն չի եղել։ Հենց սկզբից մենք տեղյակ ենք, որ այդ փաստաթուղթը հակասահմանադրական է, հակաօրինական է։ Այդ փաստաթուղթը չի ստացել իրավական ուժ, այն պաշտոնապես չի հրապարակվել, չի տեղադրվել իրավական համակարգում, որից հետո կարելի է փաստաթուղթը համարել նորմատիվ ակտ։ Փաստաթուղթը չի հրապարակվել, իրավական ուժ չի ստացել, բայց պաշտոնական Բաքուն եւ Երևանը, հետեւաբար բոլոր երկրները այն համարում են լիարժեք փաստաթուղթ։ Ես գրավոր տեղեկացրել եմ այդ որոշման մասին Հայաստանի կառավարությանը, իդեմս վարչապետին, իր կից փաստաթղթերով։ Եվ այսօր խոսել այդ փաստաթղթի ուժն ունենալու մասին անիմաստ է եւ դա չի համապատասխանում իրականությանը։ Արցախի հարցով ի պաշտոնե զբաղվել են Հայաստանի իշխանությունները, Արցախի հարցը միջազգային օրակարգ բերել է եւս Հայաստանի իշխանությունների խնդիրն է, հայտարարեց Շահրամանյանը։ Մեր խորը համոզմամբ Արցախի վերադարձը եւ Արցախի հարցի արդարացի լուծումը եւ լուծման ճանապարհը միայն ու միայն հզոր Հայաստանի միջոցով հնարավոր։ Սամվել Շահրամանյանը հստակ նշեց, որ իրենց համար Արցախի հարցը փակված չէ, արցախցիների Արցախ վերադառնալու հարցը նույնպես, միայն թե միջազգային հստակ երաշխիքներ են պետք։ Նաիրա Փայտյան, լրաբեր։